Հայաստանի Հանրապետության Օրհներգի Հնչյունների ներքո մեկնարկեց Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսարանի Գյումրու մասնաճյուղի հոբելյանական միջոցառումը։ Բուհի ձեռքբերումների մասին հպարտությամբ պատմեց ռեկտոր Սամսոն Դավոյանը, ով իր հաշվետու ելույթում ներկայացրեց համալսարանի անցած ճանապարհը, նշելով, որ այս 20 տարիների ընթացքում իրենք առաջնորդվել են միայն արտարություն, փոփոխություն և արդյունավետություն կարգախոսով։ Այսօր մեր բուհում սովորում են 600-ից ավելի ուսանողներ, մենք ունենք բավական աշխույժ գիտական առումով աշխատակազմ, ունենք դասախոսներ, որից 7-ը դոկտոր պրոֆեսորներ են, 14 գիտության թեկնածուներ։ Ես այստեղ ստացել եմ առաջին շատ լավ մասնագիտական կրթություն, որը հետագայում ինձ օգնեց, որ ես ասպիրանտուրան եւ Երևանում բարձր մակարդակի շարունակեմ, եւ նաեւ բու ինձ տվել է միջավայր, որտեղ ես կայացել եմ որպես մարդ եւ մասնագետ, եւ բուհում ամենամեծ ձեռքբերումը, որ համարում եմ ես իմ համար, դա այն արժե համակարգն է, որը իմ մոտ ձևավորվել է այդ տարիներին, այն արտարության զգացողությունը, որ ի սկզբանե ներդրվել է իմ մեջ։ Մեկ ֆակուլտետով եւ երկու մասնագիտությամբ ստեղծված բուհն այսօր ընդլայնել է մասնագիտությունների ցանկը եւ արժանի է տրվատանքի, փաստեց տնտեսագիտական համալսարանի ռեկտոր Կոյրուն Աթոյանը։ Այսօր 20 տարի անց հայաց ձգելով արդեն իսկ ծարակշիր ճանապարհ անցած կրթոճախի պատմությանը, կարելի է փաստել, որ այն պատվով է իրականացնում իր առաքելությունը, հավատարիմ է մասնագիտական բարձրորակ կրթական ծառայություն մատուցելու ու արժանապատիվ մարդ քաղաքացի դաստիարակելու իր կոչմանը։ Շիրակի մարզպետն ու Գյումրու քաղաքապետն էլ խոստացան հնարավոր ամեն բան անել՝ բուհի լավագույն շրջանավարտներին աջակցելու ուղղությամբ։ Շիրակի մարզպետարանը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ մնացած բոլոր մարմինները պատրաստ են իրենց ուժերի ներածին չափով անել հնարավորը, իսկ որոշ դեպքերում նաև անհնարը, որպեսզի մենք կարողանանք նպաստել Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսարանի Գյումրու մասնաճյուղի, ինչպես նաև մարզում գործող մյուս բարձրագույն ուսումնական հաստատություններին նվաճել նոր բարձունքներ։ Շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք գոնե մեկ հատ մեր քաղաքի համար բրենդ ձևավորենք։ Սա ում գործն է, բնականաբար տնտեսագետների։ Ես կուզենայի, որպեսզի ոչ միայն IT տեխնոլոգիաներով կամ տեղեկատվական ինչ-որ համակարգով, էներգետիկ համակարգով, բացի դրանից նաև բիզնես ծրագրեր ունենայիք, ես էլ ձեզ օգնեի։ Եթե սա կավարտեցի, շատ է աշխատում են գնալ մի թեթև գործ ճարեր ու պրծավ ամեն ինչ իրանց ցանկում ավարտված։ Չէ, ձեր խնդիրը միջ առաջ բալասանը ճիշտ բաներ ասեմ, դի գործ անեք, ստեղ դի բացեք ինչ-որ բան, բամ դի ստեղծեք։ Եթե ցեկտում ես կստացվի, երբեք չասեք չի լինի, դες բան չկա։ Լուսնե Պողոսյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։